Բարև ձեզ, արգելի ընկերներ, արգելի գործընկերներ, լրատվամիջոցի ներկայացուցիչներ, մենք այսօր մեկնարկում ենք, այսինքն ավելի պաշտոնապես ենք ներկայացնում մեր շարժման մասին և ողջունի խոսքով հանդես կգա և շարժման առաջնորդ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանը։ Իմ խորին համոզմամբ, որ այսօր հանրության մեծ մասը ունի այլընտրանքի խնդիր։ Եվ այդ այլընտրանքի հետ կապված, որ մենք մոտակա ժամանակը ներկայացնենք ձեզ մեր Հայաստանի փրկության և զարգացման մեր ծրագիրը, որի շուրջ և կներկայացնենք նույնիսկ այն բոլոր մարդկանց, ովքեր դրա շուրջ աշխատել են և աշխատանք են տանում, և դուք ծանոթանաք ամբողջական մեր գործընթացների, նպատակներին, իսկ մի քանի բառով կարող եմ ասեմ այլընտրանքային առաջարկները, մենք այսօր իհարկե բավականին լուրջ խնդիր ունենք անվտանգության, և եթե չկա անվտանգություն, չկա և զարգացում, ոչ տնտեսական, ոչ քաղաքական, ոչ որևիցե տեսակի։ Եվ այն չակերտավոր ֆեյք խաղաղությունը, որի մասին խոսում է այսօրվա իշխանության ղեկին նստածը, դա բացահայտ բոլորիս հայտնի անընդհատ զիջող քաղաքականությունն է, ի զիջող քաղաքականությամբ դու չես կարող կառուցել ամուր պետականություն և ունենաս անկախ ամուր երկիր և արժանապատիվ հասարակություն։ Եվ դրա համար առաջի իսկ քայլը, որ մենք պետք է անենք, դա սև ու սպիտակ այդ քաղաքական եզրերը, որ տրված է, և այդ քաղաքական ծայրահեղից մոտեցումը, որ տրված է, որը և նույնպես մեծ արված եղավ և սկսեց քանդել ու կործանել մեր հասարակությունը, ներքին հասարակության խաղաղությունը, և այդ սև ու սպիտակը մեզ հարկավոր է իրապես արմատախիլ անել և հանել մեր մեջից այդ ամենը։ Եվ դրա համար մենք պետք է բոլորով դառնանք միասնական, որտեղ եթե չեղավ ներքին խաղաղություն և ներքին միասնականություն, հավատացած եք, որ ոչ արտաքին, ոչ մի ուժեր, ոչ մի գերպետություններ, ոչ մի բարեկամական, ոչ մի ռազմավարական դաշնակիցներ, ոչ մի դաշնակիցներ, ոչ մեկ չի կարողանալու ոչինչ անի մեզ և կարողանա մեր կողքին կանգնի, որպիսի մենք կարողանանք ունենանք ամուր պետականություն, եթե մենք ներսում չունենք միասնականություն։ Երկրորդ բանը, որ պետք է անել, որպես ռազմավարական դաշնակից գործընկեր Ռուսաստանի դաշնությանը, մենք պետք է հստակ հասկանանք Ռուսաստանի այսօրվա քաղաքական իրականությունը, նույն ռուս-թուրքական և ռուս-ադրբեջանական հարաբերությունները, և հասկանանք մենք արդյոք կարող ենք, իսկ ես վստահ եմ, որ կարող ենք մեր հարաբերությունները նորից վերականգնել իրական ռազմավարական դաշնակից գործընկերոջ, որը համատեղ կարող է աշխատի մեզ համար և ձեռնտու լինի մեր հասարակության ու հանրությանը և մեր և անվտանգության երաշխավորման և խաղաղության և զարգացման ճանապարհին։ Բայց դա քննարկման աշխատանքը, իսկ այդ քննարկումներն ու հանդիպումները պետք է արվի բնականաբար ոչ ես իշխանության ղեկին նստածների շնորհիվ, որովհետև իրենց հետ չեն կարող լինենք, որովհետև սրանք միայն ու միայն բացահայտ տանում են մեր երկիրը թուրքական լծի տակ։ Եվ երրորդը, մենք պետք է չմոռանանք, որ նոր ճարտարապետության համար, անվտանգային ճարտարապետության համար մեզ շատ կարևորը և մեր հարևան դաշնակից պետության Իրանի հետ ունենալ իրական շատ լուրջ և շատ զարգացող հարաբերություններ։ Եվ այդ նույն հարաբերությունները նույնպես հարկավորը ու կարող ենք մենք կառուցենք սրանց հեռացումից հետո։ Իսկ նույն Իրանը ոչ մեկ անգամ, իրանական իսլամական հանրապետությունը ոչ մեկ անգամ էր խոսում իրենց պատրաստականության մասին Հայաստանի զարգացման, անվտանգային և մյուս բոլոր հարցերում։ Եվ հավատացած եղեք, որ այդ պարագայում
Մենք բավականին շատ ամուր պետականություն կարող ենք ունենանք այս տարածաշրջանում, այս տարածաշրջանում նորից փորձենք դառնանք դոմինանտի դերում, իսկ դա շատ կարևոր է բոլոր են պետությունների համար եւ այդ թվում նորից են կրկնում ռազմավարական դաշնակից, դաշնակից պետությունների, բարեկամ պետությունների բոլոր նրանց համար, ում համար կարևոր է Հայաստանի Հանրապետությունը որպես պետականության պետականություն, որը պահպանվի ու լինի եւ ամուր ամուր միասնական ժողովուրդ։ Եվ դրա համար այս մեր շարժումը ամենաառաջի բանը, որ մենք բացահայտ արեցինք համահիմնադիրներ լինելով պարոն Կարապետյանի հետ միասին, հենց այդ սև ու սպիտակ բոլոր թեզերը մենք սկսեցինք քանդել, որովհետև քաղաքական ընթացքում դուք շատ լավ ծանոթ եք իմ դիրքորոշումը 2018 թվականի ապրիլից, լինելով ընդդիմադիր պայքարի առաջամարտիկներից մեկը, եւ դուք գիտեք, որ Արշակ Կարապետյանը նույնպես բավական երկար ժամանակ փորձում էր իր ծառայությամբ, իր գիտելիքներով նպաստել երկրի զարգացմանը, բայց հակառակ թևում, իսկ այսօր մենք միասին, միասնական մեկ ճակատով, համահայկական ճակատով փորձում ենք եւ ձեր բոլորի օգնությամբ վստահաբար գիտեմ, որ հաջողելու ենք ձերբազատվել ես իշխանության հեքին նստածներից եւ մեր պետականությունը նորից բերել այն հարթության, որ մենք ունենենք արժանապատիվ ամուր երկիր եւ արժանապատիվ ժողովուրդ, որ մենք կարողանանք ի վերջո նորից մեջքներս ուղղել եւ դոմինանտ դեր գրավել այս տարածաշրջանում։ Իսկ հիմա կարծում եմ ժամանակն է, որ ողջունի խոսքով հանդես գա շարժման առաջնորդ գեներալ մայոր Արշակ Կարապետյանը։ Պարոն Կարապետյան, բարևձ։ Հարգելի հայրենակիցներ, քույրեր եւ եղբայրներ, ողջունում եմ ձեզ եւ մեզ բոլորիս համահայկական ճակատ շարժման նախաձեռնության կապակցությամբ։ Համոզված եմ, որ համահայկական ճակատ եւ մեր ճակատի շուրջ համախմբվել են գաղափարակից ընկերներ, որոնց մեկտեղել է մեր պետության լինելության հարցը, որը վեր է անձնական շահերից եւ անձնական նկարտումներից։ Մինչև այսօր հազարամյակներ մենք պայքարել ենք մեր անկախության, մեր պետականության համար, եւ այդ պայքարը շարունակական է։ Մենք վերջին 30 տարիների ընթացքում պայքարել ենք մեր Արցախի համար, հանդիսացել ենք Արցախի անկախության երաշխիքը, մենք ցավոք սրտի սեպտեմբեր ամսին մեր պետության ղեկավարների վախկոտության եւ ձելիտանտության պատճառով կորցրեցինք Արցախը։ Արցախի ժողովուրդը 21-րդ դարում դարավ եւ բռնեց գաղտի ճանապարհը, դարավ գաղտական։ Մենք շարունակում ենք մեր պայքարը, բայց ցավոք սրտի մեր պետությունը, խոսելով խաղաղության մասին, պատրաստականություն է հայտնում զիջել նոր տարածքներ։ Մենք այսօր կանգնած ենք մի հրեշի առջև, որը գերավարել է Արցախի առաջնորդներին եւ նվաստացնում ամես եւ նվաստացնելու է իրենց դատերով եւ դատարաններով։
Ես ապրում եմ այստեղ այլ ժողովուրդների միջավայրում։ Շատ դեպքերում, շատ ծանրա, երբ որ քո կողքին նստած են մեր հակառակորդ ազգի ներկայացուցիչները։ Մենք չպետք է թույլ տանք, որ մեր ժողովրդին նվաստացնեն։ Մենք հին ժողովուրդ ենք, ունենք մեծ պատմություն։ Մենք պետք է պաշտպանենք մեր քույրերին, մեր երեխաներին, մեր մայրերին եւ մեր հայրերին։ Չկցելով այդ պարտականությունը ուրիշ ոչ մեկի վրա։ Մենք պետք է պայքարենք, մենք պետք է դրանց այդ հեռացնենք ու մոտ դուխով բարից մնացելա երևի թե միայն ասֆալտը։ Մենք պետք է դրանց ցույց տանք իրանց տեղը։ Ես որպես զինվորական հակված չեմ շատ խոսելու, երևի դուք դա բոլորդ զգացել եք։ Ես գործի մարդ եմ, բոլորդ երևի թե տեղյակ եք իմ անցյալի մասին։ Ես որոշումները կայացնում եմ միայն ու միայն իրավիճակը գնահատելով։ Ես որոշումները կայացնում եմ միայն ու միայն, երբ որ գտնում եմ դրանք իրագործելի։ Հավատացեք, մենք այդ կառավարությունից եւ այդ վախկոտներից անպայման ազատվելու ենք։ Մենք չենք խոսում ինչ որ մեկի հետ եւ չենք էլ պատրաստվում ինչ որ մեկի հետ պատերազմ վարելու համար։ Մեր համար անհրաժեշտ է խաղաղությունը, բայց պատվավոր խաղաղությունը։ Մեր ժողովրդի պատիվը եւ թասիբը մենք պետք է պաշտպանենք։ Ուրեմն բոլորս պետք է դրա համար միանանք։ Խոսքը գնում է ոչ միայն մեր ժողովրդի այն մասին, որոնք ապրում են Հայաստանում։ Խոսքը գնում է ամբողջ հայ ժողովրդի մասին։ Մենք ունենք բավականին գրագետ երիտասարդներ եւ կայացած մարդիկ, որոնք տարբեր պետություններում ապրում են, որոնք ունակ են մեր ժողովրդին աջակցել, օգնել եւ կառավարել։ Մենք թույլ չպետք է տանք մեր ժողովրդին, որ կառավարեն անգրագետները։ Ուրեմն, ավարտելով իմ խոսքը, ես ուզում եմ բոլորիդ ցանկանամ հաջողություն մեր գործում։ Մեզ սպասում են բավականին ծանր ճանապարհ։ Մենք փաստորեն այսօր ունենք երկու խրամատ՝ արտաքին եւ ներքին։ Մենք ունենք մեծ աշխատանք ապագայում դիվանագիտական ոլորտում։ Մենք ունենք մեծ աշխատանք տնտեսական ոլորտում, որտեղ Հայաստանի տնտեսությունը այնպես է կազմավորված, որ հարստանում են միայն մեր բանկերը։ Մեր սաղ ժողովրդի լավ, այսպես գրագետ մասը գտնվում է վարկերի տակ։ Անհամեմատելի է մեր բանկային օրենքների իրենց իրավունքները բանկերի, մեր ժողովրդի կարողությունների առջև։ Ուրեմն, ի գործ հանուն Հայաստանի, հանուն մեր պետության լինեինության, ազգային ինքնիշխան պետության, մեր երկրի բարգավաճման, մենք անպայման ունենալու ենք անկախ, հզոր, ազատ
Եվ ինչու՞ չէ, հարուստ երկիր։ Իմ խոսքերս եւ իմ կարողությունները, իմ հնարավորությունները ես ուղղելու եմ մեր պետության պահպանման, զարգացման եւ մեծ ապագայի համար։ Շնորհակալություն։